Գնեք 3 քառակուսի մետր սալիկ եւ ստացեք եւս 2 քառակուսի մետր ընդամենը 1 դրամով։ Մանրամասները idealsystem.am։ Ռուսաստանի հայ գործարար, այժմ կալանքում գտնվող Սամվել Կարապետյանին առաջադրված մեղադրանքը փոխվել է։ Ավելացվել են քրեական օրենսգրքի 296-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ եւ 3-րդ կետերը՝ իշխանական կամ ծառայողական լիազորությունները կամ դրանցով պայմանավորված ազդեցությունն օգտագործելով առերևույթ խոշոր չափերով փողերի լվացում։ Քննչական կոմիտեն տվյալներ է ձեռք բերել այն մասին, որ կողմերի միջև ծագած վիճաբանությունից հետո, որն ավարտվել է դանակահարությամբ, Հ.Գ.-ն վրեժխնդիր լինելու նպատակով իր ընկերոջը դրդել է սպանել Ա.Օ.-ին։ Տ.Մ.-ն ժամանելով Հայաստան՝ Հ.Գ.-ի հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում ապօրինի ձեռք է բերել և իր մշտական բնակության վայրում պահել գործարանային արտադրության ակոսափող հրազեն, ակոսափող ինքնաձիգ, ռազմամթերք հանդիսացող փամփուշտներ, մարտական նռնակ։ Այնուհետև իրենց հանցավոր մտադրությունը ավարտին հասցնելու համար, Ա.Օ.-ին սպանելու համար առիթ փնտրելով, իրենց դիտավորության մեջ ընդգրկված հանցանքն իրենց կամքից անկախ հանգամանքներում չեն կարողացել իրագործել, քանի որ ներքին գործերի նախարարության աշխատակիցների կողմից կանխվել է հաշվեհարդար կատարելու մտադրությունը, վերջիններս հայտնաբերվել ու ձերբակալվել են։ 44-օրյա պատերազմում Ջրականի 5-րդ ուսումնական գումարտակի հրամանատար Իշխան Վահանյանը մեղավոր է ճանաչվել մարտադաշտն ինքնակամ լքելու և հրամանատարի լիազորությունները չարաշահելու համար։ Նա դատապարտվել է 16 տարվա ազատազրկման։ Վահանյանը զրկվել է մայորի կոչումից։ Հրամանատարի այդ գործողությունների հետևանքով նորակոչիկների մի մասը զոհվել էր, մի մասը գերեվարվել, որոշների գտնվելու վայրը առ այսօր անհայտ է։ Հոկտեմբերի 12-ին ահազանգ է ստացվել, որ Արամուս բնակավայրի վարչական տարածքում գտնվող դաշտամիջյան հատվածում տղամարդու և կնոջ դիեր կան։ Ըստ նախնական տեղեկությունների, սպանությունը կատարել է Արամուսի 61-ամյա մի բնակիչ։ Նա իր անունով հաշվառված ոսորդական հրացանով կրակոցներ է արձակել ամուսիններ՝ Արամուսի գյուղի բնակիչներ 64-ամյա տղամարդու և 59-ամյա կնոջ ուղղությամբ։ Նա ձերբակալվել է։ Հոկտեմբերի 11-ին տեղեկություններ են ստացվել, որ Չարենցավանում գործող Սուրբ Փրկիչ եկեղեցում թաղման արարողության ժամանակ դանակահարություն է տեղի ունեցել։ Վիրավորը ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել է բժշկական կենտրոն, որտեղ էլ գիտակցության չգալով մահացել է։ Ոստիկանները ենթադրյալ կասկածյալին հայտնաբերել ու տեղափոխել են բաժին։ Հոկտեմբերի 11-ին տեղեկություններ են ստացվել, որ Աբովյան բժշկական կենտրոն մի քաղաքացի է տեղափոխվել դանակահարված վիճակում։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Կոտայքի մարզի բնակիչ 51-ամյա Արշակն է։ Պարզվել է նաև, որ նույն օրը Աբովյանի Չափիչի 3-րդ շենքի բակում Կոտայքի մարզի բնակիչ 36-ամյա Սամվելը անհիմն հարցերի շուրջ վիճաբանություն է ունեցել Արշակի հետ, որի ժամանակ էլ իր մոտ եղած սուր կտրող ծակող առարկայով հարվածել է Արշակին։ Հոկտեմբերի 1-ին տեղեկություններ են ստացվել, որ անհայտ անձը կամ անձինք կոտրել են Արզնի բնակավայրի 10-րդ փողոցում գործող Հայփոստի 2212 մասնաճյուղի դռան փականը, մտել ներս, տակնուվրա արել, ապա դրամարկղից գողացել 150 հազար դրամ գումարը, ինչպես նաև Հայփոստի աշխատակցին պատկանող գումարը։ Հոկտեմբերի 6-ին տեղեկություններ են ստացվել, որ անհայտ անձը մուտք է գործել Երևանի Շիրակի փողոցում գտնվող հասցեներից մեկում գործող հանրային սննդի կետ, որտեղ գողություն է իրականացրել։ Ոստիկանները ձերբակալել են կասկածյալին՝ Երևանի բնակիչ 32-ամյա Մուշեղին։ Հոկտեմբերի 10-ին Սպիտակ-Վանաձոր ավտոճանապարհին բախվել են Լոռու մարզի բնակիչներ 31-ամյա Լուսինեի վարած Տոյոտա և 63-ամյա Հունանի վարած մարդատար Գազել մակնիշի ավտոմեքենաները, 7 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Հոկտեմբերի 10-ին Գետապ-Մարտունի ճանապարհահատվածում բախվել են Վայոց ձորի մարզի բնակիչներ 36-ամյա Մեսրոպի վարած Տոյոտա և 62-ամյա Սուսաննայի վարած Հոնդա մակնիշի ավտոմեքենաները։ Հոնդայի ուղևորներ Վայոց ձորի մարզի բնակիչներ 66-ամյա Սեդան, 25-ամյա Դիանան և Տոյոտայի վարորդ Մեսրոպը, նրա ուղևորներ Վայոց ձորի մարզի բնակիչներ 45-ամյա Ալիկը, 36-ամյա Ռուբենը տեղափոխվել են հիվանդանոց։ Հոկտեմբերի 12-ին Արտաշատի խճուղում բախվել են Արարատի մարզի բնակիչ 34-ամյա Գրիգորի վարած Օփել Աստրա և 29-ամյա Հակոբի վարած ՎԱԶ 2121 մակնիշի ավտոմեքենաները։ Երկու հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Հոկտեմբերի 10-ին մայրաքաղաքում Սյունիքի մարզի բնակիչ 21-ամյա Մուշեղն իր վարած Նիսան մակնիշի ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, հայտնվել ճանապարհի եզրից դուրս, մասամբ Հրազդան գետի մոտ, տուժածներ չկան։ Հոկտեմբերի 12-ին Գեղարքունիքի մարզի բնակիչ 47-ամյա Ստեփանն իր վարած BMW մակնիշի ավտոմեքենայով Ծովագյուղ Շորժա Վարդենիս ավտոճանապարհին վրաերթի է ենթարկել հետիոտնի, որը տեղում մահացել է։ Հոկտեմբերի 13-ին Երևանի բնակիչ 29-ամյա Արմենն իր վարած Ford Fusion մակնիշի ավտոմեքենայով հյուսիս-հարավ ճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել բազալտե եզրաքարին, հայտնվել մայթին, ապա կոտրել ժամանակավորապես տեղադրված ալյումինե պարիսպը, երկաթե էլեկտրասյունն ու հայտնվել հետիոտնի համար նախատեսված մայթին, մեկ հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Հոկտեմբերի 12-ին Կոմիտասի պողոտայից դեպի Վաղարշյան փողոցի խաչմերուկ ընթանալիս Կիա մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց ու բախվել երկաթե էլեկտրասյանը, երկու հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Հոկտեմբերի 12-ին փրկարար ծառայության ստորաբաժանումները շարունակել են հրդեհաշիջման աշխատանքները Երևանի Նուբարաշենի կենցաղային աղբավայրի մոտ 4 հեկտար տարածքում։ Օգտագործվել է շուրջ 1400 տոննա ջուր, իրականացվել շուրջ 900 երթ հողալցում կրակի տարածումը կանխելու համար։ Բաց կրակ չկա, ծխի ծավալը էականորեն նվազել է։ Աղբավայրում բռնկված հրդեհը մեկուսացվել է հոկտեմբերի 12-ին։ Հոկտեմբերի 11-ին ահազանգ է ստացվել, որ Տաթև գյուղում է հրդեհ բռնկվել։ Հրշեջ փրկարարները մեկուսացրել, ապա մարել են Տաթև գյուղի 10-րդ փողոցի երկհարկանի տներից մեկում բռնկված հրդեհը։ Այրվել են տունը, անասնագոմը և 1000 հագ կուտակված անասնակեր։ Լուսանկարում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում։ Նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություններ ունեցողներին խնդրում ենք դիմել համայնքային ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։